Minskum tăghi unețel hap kierkârneri regavarneri handipume, haikakan kohma gagatna jorovin și masnaktel. Kinnarkumneri meknarkim belarusine haga Alexander Lukashenko na selet, he hap ka antam kierkârneri eventanul arman pievre secantarața șorgeanii anvatanguțana pahovman ambajaneli tare. Na antgățele, andrajește nor luțum nergetnel hap ka antam kierkârneri anvatanguțana amrapantman hamar. Lukashenko nefte regatrele vor belarus na istari avartume hap cum na haga uțune ev decembrie 31-in aincă pohanții Kazahstanin. Hap Ռեկավարների ներկազմով նիստից հետո Լուկաշենկոն հայտնել է, որ հանդիպմանն անդրադարձ է եղել կազմակերպության առանցքային անվտանգային հարցերին, այդ թվում Հարավային Կովկասում իրավիճակին, Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը եւ այդ գործընթացում Ռուսաստանի դերին։ Չեմ թաքցնի, մենք քննարկել ենք իրավիճակը Կովկասում, անդրադարձել հավաքական անվտանգության խորհրդի անդամներից մեկի դժգոհություններին։ Եկել ենք ընդհանուր եզրահանգման, որ խնդրահարույց հարցեր միշտ եղել են և կլինեն։ Դրանք հարկավոր է լուծել բանակցությունների սեղանի շուրջ, այլ ոչ թե առանց որևէ պատճառի դեմարշներ անել։ Մենք հույս հայտնեցինք, որ Սանկտ Պետերբուրգում դեկտեմբերին նախատեսված տնտեսական հարցերով միջոցառումների ժամանակ կհանդիպենք մեր հայ բարեկամների հետ։ Լուկաշենկոյի խոսքերը հնչում են հայկական կողմի դժգոհությունների ֆոնին, որ ՀԱՊԿ-ը համարժեք չի արձագանքել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքներ խուժման դեպքերին։ Կառույցը մինչև օրս Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման վերաբերյալ անգամ քաղաքական հայտարարություն չի արել։ Ելույթով է հանդես եկել նաև Վլադիմիր Պուտինը, Ռուսաստանի նախագահը նշել է, որ նիստի մասնակիցները վերջին տարում ակտիվ աշխատել են և նպաստել ՀԱՊԿ ներսում դաշնակցային կապերի խորացմանը, որոնք հիմնված են հարգանքի և աջակցության սկզբունքների վրա։ Պուտինի խոսքով ամրապնդվել է ՀԱՊԿ-ի որպես տարածաշրջանային պաշտպանական առանցքային կառույցի դերը, որը պատասխանատու է Եվրասիական տարածքում խաղաղության և կայունության ապահովման համար։ Ռուսաստանը եւ ՀԱՊԿ մյուս երկրները չեն կարող համակերպվել տարբեր տարածաշրջաններում ահաբեկչության դրսևորումների հետ։ Մենք համատեղ միջոցառումներ ենք իրականացնում ծայրահեղականության, անդրազգային բնույթի հանցագործությունների, անօրինական միգրացիայի եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարում։ Պուտինը բարձրացրել գնահատել նաեւ այլ ոլորտներում ՀԱՊԿ պետությունների շփումների մակարդակը, կարևորել ռազմատեխնիկական գործակցության զարգացումը։ ՀԱՊԿ շրջանակում համատեղ աշխատանքները նպաստում են մեր պետությունների եւ ժողովուրդների միասնությանը, եզրափակել է Պուտինը։ ՀԱՊԿ գագաթնաժողովի շրջանակում Ռուսաստանի նախագահի խոսնակն էլ ափսոսանք է հայտնել հանդիպմանը Հայաստանի ներկայացուցիչների բացակայության համար։ Դմիտրի Պեսկովը նշել է, որ նրա ձևակերպման հայկական գործոնը գագաթնաժողովի օրակարգում է։ Իհարկե, ՀԱՊԿ-ը շահագրգռված է, որ Հայաստանը շարունակի իր մասնակցությունը։ Մենք հույս ունենք, որ Հայաստանը չի փոխում արտաքին քաղաքականության վեկտորը եւ մնում է մեր դաշնակիցը, ռազմավարական գործընկերը եւ երկկողմ եւ բազմակողմ ձևաչափերում։ Մենք կշարունակենք երկխոսությունը նրանց հետ, ասել է Կրեմլի խոսնակը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի Մանգալիտ Ասմագամբետովը հայտարարել է, որ ՀԱՊԿ-ից Հայաստանի դուրս գալու մասին խոսք ներկայումս չկա։ Նա հիշեցրել է, որ գագաթնաժողովին ընդառաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Բելարուսի նախագահի հետ և տեղեկացրել, որ չի կարողանա մասնակցել ՀԱՊԿ միջոցառումներին որոշակի հանգամանքների բերումով։ Կազմակերպությունում հայկական կողմի աշխատանքները շարունակվում են, ասել է Ասմագամբետովը։ Նա նաև կարծիք է հայտնել, որ ՀԱՊԿ խաղաղապահ ներուժն ապագայում մեծ պահանջարկ կունենա։ Մինսկում կայացած քննարկումների ավարտին ՀԱՊԿ ղեկավարները կազմակերպության աշխատանքի բարելավման ուղված 10-ից ավելի փաստաթուղթ և համատեղ հռչակագիր են ստորագրել։ Հաստատվել են նաև մի շարք որոշումներ, այդ թվում ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման համակարգի զարգացման, միասին հանուն խաղաղության մեդալի, ՀԱՊԿ միացյալ շտաբի պետի մասին։ Ռուսաստանի ներկայացուցիչ գեներալ գնդապետ Անդրեյ Սերդյուկովը նշանակվել է ՀԱՊԿ միացյալ շտաբի պետի պաշտոնում։ Բելարուսի արտգործնախարարը տեղեկացրել է, որ նիստում կայացված բոլոր որոշումները լեգիտիմ են լինելու, չնայած հայկական կողմի բացակայությանը։ Սերգեյ Ալեյնիկի խոսքով ինքը հեռախոսազրույցում Արարատ Միրզոյանի հետ քննարկել է որոշումների կայացման մեխանիզմները։ Պայմանավորվել են, որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը կմեկնի Երևան և վերջնական տեսքի բերված բոլոր փաստաթղթերը կփոխանցի հայ գործընկերներին, հույսով, որ նրանք կմիանան դրանց։ Ալեյնիկը հավելել է, որ հայկական պատվիրակության բացակայությունը պետք է հանգիստ վերաբերվել։ Ավելի վաղ Դաշինքի գլխավոր քարտուղարը տեղեկացրել էր, որ հայկական կողմը խնդրել է օրակարգից հանել Հայաստանին օգնության մասին փաստաթուղթը, սակայն կառույցի քարտուղարության հաղորդագրության համաձայն Հայաստան ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկելու մասին որոշման նախագծի ուղղությամբ աշխատանքները շարունակվել են։ Դիանա Գասպարյան, Լուրեր։